Շնորհակալություն, ես փորձեմ ձեր հարցին երեք առումով պատասխանել։ Առաջինը կա արդյոք պատմական Թուրքիա եւ իրական Թուրքիա։ Այո, բայց դրանք այնքան են միասինթեզված, ընդգրկում պետականորեն, պետական գաղափարախոսության միջոցով, որ դրանց բաժանելը ըստ էության անհնար է։ Եվ այն, ինչ հիմա Հայաստանի կառավարիչներն են խոսում, որ պատմական Հայաստանը խանգարում է իրական Հայաստանի, եւ եթե դա բաժանեն, ապա Թուրքիան մեզ հետ շատ լավ հարաբերություններ կհաստատի, վկայում է նրանց չիմացության մասին Թուրքիան, եւ վկայում է իրենց պարտավորականությունը տարբեր կերպ քողարկելու սին ձգտումներ, որովհետեւ Թուրքիան պատմական Թուրքիան դա Օսմանյան կայսրությունն է բավական մեծ քարտեզով, եւ Երևանը դա ձևակերպում է հետեւյալ կերպ. Մենք ունենք իրական աշխարհագրություն եւ ունենք սրտի աշխարհագրություն։ Մեր սրտի աշխարհագրությունը ներառում է Սիրիան, ներառում է Բալկանները, ներառում է Կովկասը, ներառում է Մերձավոր Արևելյան շատ երկրներ։ Եվ Երևանը ոչ ոք չի կարող մեզ ստիպել չմտածել նախկին Օսմանյան տարածքների մասին, չմտածել այն տարածքների մասին, որոնք մերն են եղել։ Եվ այդպես են դաստիարակում սերունդներ, այդպես է իրենց արտաքին քաղաքական դոկտրինը, այդպես է իրենց գլոբալ քաղաքականությունը, քարոշչությունը եւ այլն։ Եվ դրա նաեւ գրքի նպատակներից մեկը այն է, որ իմանալ, թե ինչպիսի երկիր է Թուրքիան, ինչպիսի թուրքիաներ կան այնտեղ, և ինչպես է դա ահավաղված ներկայացվում հայ հանրությանը, փորձելով ցույց տալ, թե ամեն ինչ գնում է դեպի իրական խաղաղություն։ Երկրորդ այսպես հարցի կոնտեքստում, ունի արդյոք Թուրքիան գլոբալ երկարաժամկետ քաղաքական ծրագիր։ Իհարկե ունի, դրանից ամենա մեզ համար ամենացող սպառնալիքը այսպես կոչված Զանգեզուրի միջանցքը, որը չի ծաղկել նոր, դա 100 տարվա թուրքական ծրագիրն է, եւ երբ մենք ուսումնասիրում ենք թուրքական տարբեր գրքեր, մասնաթղթեր, ժամանակի պաշտոնյաների նամակադրություն, հեռագրեր եւ այլն, մենք տեսնում ենք, որ Զանգեզուրը կամ Սյունիքը ընդհանրապես կամ այդ միջանցքը մասնավորապես կարմիր թելի նման անցնում է 1920-ականների սկզբների պաստաթղթերում, նամակագրություններում եւ այլն, եւ այնինչ անում է հիմա Երդողանը, դա նույն Ատաթուրքի ծրագիրն է բառացիորեն, եւ սա շարունակվել է 100 տարի, այսինքն սա պետական քաղաքականություն է, որը ըստ իրավիճակի ակտիվանում է։ Դրա ակտիվացման մի փուլը եղել է 1932 թվականին, երբ Թուրքիա եւ Իրանի միջեր տարածքներ են փոխանակվել, ու Թուրքիան ցամաքային կապ է ձեռք բերել Նախիջևանի հետ, որը մինչ այդ չի ունեցել։ 32 թվականից հետո հաջորդ կետը եղել է ԽՍՀՄ բռնումից հետո, երբ Թուրքիան արդեն առանձին ուղիղ ակտիվ հարաբերություններ է հաստատել Ադրբեջանի հետ, ու անմիջապես այդ հարաբերությունների սկզբնավորման հենքում դրված է եղել Սյունիքի հանդեպ թուրք-ադրբեջանական ծավալապաշտական նկարկումները, որոնք դրսևորված են Թուրքիա եւ Ադրբեջանի նախագահների բազմաթիվ հայտարարություններում եւ քայլերում։ Այնպես որ այսպես ոչված այս Զանգեզուրի միջանցքը նույնպես թուրքական պետական քաղաքականություն է 100 տարվա վաղեմության։ Եվ երրորդը, որ նշում է, թե կա իրական Թուրքիա եւ պատմական Թուրքիա, այսպիսի մի կարևոր դետալ կա, որ ուզում եմ իմանալ։ Մենք գրքում իհարկե Լիովին ձեռք ենք մնացել հուսականությունից եւ այլն, դա համարելով սխալ, բայց պետք է ասել, որ երբ որ Հայաստանի ղեկավարը ասում է, ինձ ասում են Թուրքիա չէ վիրավորվում, ինչ են ասում թուրքով, ասեն Նոր Զելանդացի, բայց ես ուզում եմ ասել, երբ Թուրքիայի նախկին նախագահ Աբդուլլա Գյուլին ասացին հայ, նա դատի տվեց այդ հայ ասողին որպես վիրավորանք, եւ դատարանը վճիռ կայացրեց, որ Աբդուլլա Գյուլը վիրավորվել է, նրան վիրավորանք է հասցվել երկրի նախագահին, եւ այդ վիրավորումը համապատասխան, այսպես ասած, պաշի ենթարկվել։ Այսօրվա Թուրքիայի նախագահը նույնպես ասում է, ինձ իմ քաղաքական կարիերայի ընթացքում տարբեր մեղադրանքներ են հասցրել, տարբեր վիրավորանքներ, անգամ ինձ ասել են հայ։
Հիմա ինչի համար է սա։ Սա շատ վատ է, որ մենք ունենք մի հարևան, որ այսպիսի մտածողություն ունի, բայց շատ վատ է, որ մենք չտեսնենք դա։ Շատ վատ է, որ մենք ինքներս խաբենք մեզ, ասենք այնտեղ, որ հայրն ասում ուրախանում են, չեն դիարվում։ Հետևաբար չեմ կողմ չեմ բնականաբար ատելության ու շտամանքին, բայց եթե կա իրականություն, այդ իրականությունը չտեսնելը նույնպես կարծում եմ վտանգավոր է։ Իսկ եթե այդ իրականությունը չեն տեսնում պատասխանատուները, դա կրկնակի վտանգավոր է։ Եթե այդ իրականության չտեսնելը պետական կարողջության տարածվում է հանրության շրջանում, դա եռակի վտանգավոր է, երբ այսպես չարվում։